Առաջիններ հատվականի զրուցակիցն է Մահի ասոցացված փորձագետ։ Իրանագետ Էմա Բեգիջանյանը, Տիգին Բեգիջանյան, Իրանի արտգործնախարար Ամիր Աբդուլահյանը Մոսկվայում ռուսաստանցի գործընկերոջ հետ հանդիպման ընթացքում հայտարարել է, որ առաջկա ժամանակահատվածում կարող է ստորագրվել Իրանի և Ռուսաստանի միջև ռազմավարական համագործակցության մասին փաստաթուղթ։ Ինչ դիտարկումներ ունեք այս մասին։ Հայաստանին այսպիսի հեռանկարը ձեռնտու է, Հայաստանի ԱՏՄ անդամ է, իսկ Իրանը հարևան երկիր։ Եթե ռուս-իրանական հարաբերությունները նոր փուլ անցնեն, ապա մեր պարագայում հնարավոր են տնտեսական բարենպաստ հնարավորություններ։ Սա իհարկե այն պարագայում, եթե մենք ցանկանանք օգտվել ստեղծված հնարավորություններից։ Իրանը մշտապես և հատկապես վերջին շրջանում ձգտում է որքան հնարավոր է Հայաստանի հետ ծերտացնել հարաբերությունները։ Մինչև հիմա այդ հարաբերությունները ամենաբարձր մակարդակի վրա չեն, սխալներ եղել են երկու կողմերից էլ։ Պետք է արձանագրել նաև, որ ռուս-իրանական հարաբերությունները ծերտանում են զարգացումների բերումով։ Այս փայտրության փոխհարաբերությունները շահի վրա են հենված։ Այժմ Ռուսաստանի ու Իրանի շահերը համընկնում են ներկայությամբ և տարածաշրջանում, և տարածաշրջանից դուրս ռուս-իրանական շահերը համընկնում են։ Եթե համընկնում են, երկրները այդ առիթը օգտագործում են։ Լավրովը նաև նշեց, որ Մոսկվան կփորձի նպաստել, որպեսզի արդվեն Թեհրան-Բաքու վերջին շրջանի ակասությունները։ Արդյոք հնարավոր է արդել դրանք։ Ռուսաստանը կարող է այս հարցում դերակատարություն ունենալ։ Այդ լարվածությունը դարձյալ Իսրայելի ու Ադրբեջանի շահերի հետևանք է, որովհետև Իսրայելը անթակույց հայտարարում է, որ կարված է Իրանի միջուկային օբյեկտերին։ ԱՄՆ-ն դրան այդքան էլ կողմնակից չէ ներկայությամբ։ Թուրքիան ներկապային զբաղված է ընտրություններով, երկրաշարժի հետևանքների վերացումով։ Այս հարցում նա ազիվ թե դերակատարություն ունենա։ Բացառված չէ, որ Ռուսաստանը այս հարցում միջամտություն ունենա։ Գուցե Ալիևն այն վիճակում է, որ իրեն պետք չէ ոչ մեկի աջակցությունը լարվածությունը թույլատրելու համար։ Իրանն իր ազգային շահերի հարցում երբեք որևէ մեկին զիջման չի գնա։ Տվյալ դեպքում Ալևի ցանկացած քայլ միջանցք բացելու հետ կապված կառաջացնի Իրանի ակազդեցությանը։ Իրանն առանց ապաղելու կարվածի Բաքվին, իսկ Ադրբեջանը Իրանի դեմ ոչինչ չի կարողանա անել, անգամ եթե Իսրայելը օգնի։ Իրանը պատրաստ է դրան։ Մեր բախտը բերել է միայն նրանով, որ Իրանը իր շահերը պաշտպանում է, ու մեր շահերն ընդհանուր են։ Մենք պետք է այդ առիթը օգտագործենք, մինչդեռ այժմ չենք օգտագործում։ Հանդիպանը խոս գնաց նաև 3+3 ձևաչափի առաջկա հանդիպումը Իրանում անցկացնելու մասին։ Ինչու է Թեհրանին պետք այս ձևաչափը։ Իրանը մշտապես ունեցել է այն տեսակետը, որ տարածաշրջանային հարցերը պետք է լուծեն հենց տարածաշրջանի երկրները։ Ես այս ձևաչափի հետ կապված լավատեսական կարծիք երբեք չեմ ունեցել, որովհետև այնտեղ հակասական շահեր կան։ Վրաստանը շահագրգիր է Հայաստանով, ճանապարհ դեպի Սևծով Պարսից ծոց, իսկ Թուրքիա և Ադրբեջանի շահերը լիովին հակասում են Հայաստանի, Վրաստանի, Իրանի շահերին։ Ռուսաստանն էլ ընդհանուր շահեր ունի Թուրքիա և Ադրբեջանի հետ, բայց բոլոր դեպքերում նաև Իրանի հետ։ Այս պարագայում Իրանը ավելի վստահ է, ավելի ավատարիմ գործընկեր է, քան Թուրքիան։ 2016 թվականին, երբ Թուրքիան մեղաշրջում եղավ, Էրդողան ինքնաթիռը երկնքում մոլորված չգիտեր ինչ աներ։ Իրանական ինքնաթիռներն են նրան ուղեկցել ու ապահով հասցրել, Էրդողանին փրկել։ Իրանական ԶԼՄ-ները հիմա այն մասին գրում, քանի որ կան հակասություններ։ Սակայն դրանից հետո Էրդողանը Իրանին ինչ ասես չասես, ինչ ասես պահանջեց։ Ես որևէ մարդու դեմ ոչինչ չունեմ, բայց պատմությունը ցույց է տալիս, որ թուրքերը որևէ մեկի նկատմամբ հավատարմություն ու երախտագիտություն չունեն, առավելևս այն երկրների, որոնց ոչնչացնում են երազում։ Ես չեմ պատկերացնում, թե ոնց կարելի է թուրքի հետ այս պայմաններում բարեկամանալ։ Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության ղեկավար Մարկուս Ռիտերը գերմանական Deutsche Welle թերթին տված հարցազրույցում ասել է, որ շատ հայեր կարծում են, որ Ադրբեջանը պատրաստվում է Գարդանը հարձակվել, և որ հարձակման բացակայության դեպքում սա կլինի ԵՄ առաքելության հաջողությունը։ Մենք չենք կարող միջամտել, մենք ունենք միայն հերատետակներ և տեսախցիկներ մեր տրամադրության տակ, նշել է ԵՄ առաքելության ղեկավար Մարկուս Ռիտերը, խոսելով սահմանային միջադեպերի մասին։ 168 TV-ի ռեվի հաղորդաշարի եթերում Բելուզաբան Արման Աբովյանը, խոսելով ԵՄ դիտորդների իրականացրած գործառությունների մասին, հատուկ ուշադրություն հրավիրեց դիտորդների պահվածքի վրա, ընդգծելով, նրանք համարժեք չեն արձագանքում Ադրբեջանի կողմից Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ իրականացվող սադրանքներին։ Եվրոպական դիտորդները եկան, տեղակայվեցին Հայաստանում, բայց կարևոր է հասկանալ, թե ինչ գործողություններ ունեն նրանք, և կա արդյոք գետ մեկ դիտորդական զեկույց, որտեղ ուղղակիորեն արձանագրված է, որ Ադրբեջանը կրակում է Հայաստանի սահմանների վրա։ Նման զեկույց չկա, որևէ մեկը չեն տեսել։ Հետևաբար հարց է առաջանում, իր Ադրբեջանը կրակում է Հայաստանի ուղությամբ, ինչու դիտորդները զեկույցներով հանդես չեն գալիս։ Ի դեպ, զեկույցներ չկան այն դեպքում, իր բազմաթիվ վերլուսական միջազգային կենտրոններ ազանգում են և հաստատում մեր ասածը։ Ադրբեջանը նախապատրաստում է մասնատել Հայաստանը։ Հենց այս գործելավոճի համատեքստում պետք է դիտարկել նաև Ադրբեջանի ղեկավարի երեկվա հայտարարությունը այն մասին, թե հայ-ադրբեջանական սահմանին իրենք ունեն շահական դիրքեր։ Այդ դիրքերում ամրապնդվում են և մնալու են, ասաց Աբովյանը, ընդգծելով, որ հիմնավոր կասկածներ ունի։ Հայ-ադրբեջանական սահմանին տեղակայված ԵՄ դիտորդական առաքելությունը դիտորդություն իրականացնում է ոչ թե ադրբեջանական, այլ Իրանի սահմանի ուղությամբ։ Հակառակ դեպքում անհասկանալի է,
Երբ ադրբեջանական կողմը գնդակոծում է Հայաստանի տարածքը, իսկ ԵՄ-ը դիտորդություն իրականացնողներն այդ ընթացքում ձևավորում են անվտանգային մի նոր համակարգ, որի մասին ի դեպ Հայաստանին տեղեկ չեն պահում։ Ինչու եմ ասում, որ տեղեկ չեն պահում, որովհետև նախորդ 40 օկանոց ԵՄ-ը դիտորդական առաքելության զեկույցները դրամադրվել են ԵՄ-ի անդամ երկրներին, բայց ոչ Հայաստանին։ Իսկ միգուցե այդ անվտանգային համակարգը ձևավորում է ոչ թե Հայաստանի, այլ այն կենտրոնների համար, որոնք անտեսում են Հայաստանի շահը, ով գիտի, միգուցե այդպես է, ասաց Արման Աբովյանը շեշտելով, Հայաստանի իշխանությունները ոչնչացնում են նախկինում գործող անվտանգային համակարգը եւ նորը ձևավորելու գործը պատվիրակում հավաքական արևմուտքին, որն էլ անում է այն, ինչը ձեռնտու է իրեն։ Արևմուտքի համար ձեռնտու է, որ հարավային Կովկասում Ռուսաստանի, Իրանի ազդեցությունը նվազի, առանց վարանելու արևմուտքը փորը կտա ամեն ինչ, ելնելով հենց այդ նպատակից, ասաց Աբովյանը, արձագանքելով ԵՄ-ի դիտորդների, ՆԱՏՕ-ի հանձնարարություններով գործելու այս դիտարկմանը, Արման Աբովյանը եւս մեկ անգամ ընդգծեց. Այս հանձնարարությունները չեն բխում հայկական շահից եւ ունեն ընդդեմ Իրանի ուղղվածություն։ Իրադարձությունների մասին տեղացիների անպաճուճ պատմությունները հնարավորինս հստակ ու լիարժեք պատկերացում են տալիս իրավիճակի մասին։ Բացառություն չէր տեղի գյուղի տարածքի զարթման վերաբերյալ շրջանի բնակիչների պատմածը։ Լրագիր ԵՄ-ի զրույցում Արավոս համայնքի նախկին վարչական ղեկավար Արգամ Օվսեփյանը պատմել է, որ ադրբեջանցիները առաջ են եկել, նոր տարածքներ օկուպացրել Սյունիքի մարզում և այսօր առավոտվանից տեղի գյուղի տարածքում ամրաշինական աշխատանքներ են իրականացնում։ Նրա խոսքով ռուսական զորք է եղել տարածքում, որը դուրս է եկել, ադրբեջանցիները մտել են, ռուսները տեղափոխվել են Կորնիձորի տակ։ Ադրբեջանցիները եկել են Արավոսի ու տեղ գյուղի սահմանով իջել են Կորնիձոր, սահմանը գծելով իջել են միջով ներքև, մեր հաշվարկով տեղ գյուղից էլ 70-ից 80 հեկտար հողեր են գրավել և ոչ մեկը դեմը չառավ, այդտեղ բանակ չի եղել։ Բանակը Արավոսի դիմաց է, այդ տարածքը, որտեղ մտել են, ընդհանրապես բաց էր, մեր գյուղը սահմանից միջև տեղ գյուղ, Կորնիձոր, այդ հատվածում միջանցքեր թողնված, հիմա այդպես կտրել են, տեղ գյուղի հողերով վերցրել են, ասել է նա, ինչպես տեսնում ենք, սկսած 1916 թվականի վանի ռուսական փրկչության ստորությունից նույն սխեման է, ռուսները դուրս են գալիս, նրանց տեղակայման վայրերը մտնում են ցապարները, որտեղ հայրը դիմադրել են, Ինթաղեր Խծաբերդ, Փարուխ, Վերձոր Աղավնո, Լիսագոր, ռուսներն անմիջապես լծվել են դիմադրությունը չեզոքացնելուն, ցապարների զավթումները ապահովելու համար։ Միևնույն ժամանակ, Սյունիքի մարզի բնակիչների պատմությունը վկայում են կարևոր հանգամանքներ։ Հայաստանի պաշտոնական շրջանակները լուռ էին, քանի դեռ մամուլում չէին հրապարակվել այս պատմությունները։ Ըստ էության, լուռ էին մինչ այս պահը, ոչ վարչապետի աշխատակազմը, ոչ ԱԳՆ-ն չեն հայտարարել 29.8-ի Հայաստանի ինքնիշխան տարածքի օկուպացման մասին, կամ էլ մի նոր Էյվազլի մոգոնելու տվայտանքների մեջ են։ Փոխարենը կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց Բերձորի միջանցքի արտատարածքային կարգավիճակը վերացնելու եւ Հայաստանի ինքնիշխան տարածքը Բաքվի զորքերի առաջ բացելու, հայկական զորքը անելու եւ սահմանապահներին տեղակայելու մասին։ ԱԳՆ-ի նախարարի պաշտոնյա զբաղեցնողը իր հերթին 3 Մալթայում իրեն թե ուրիշների նեշիտեղ դրած, բարբաժմել Լաչինի միջանցքով անխափան երթևեկությունն ապահովելու անհրաժեշտության մասին։ Սյունիքի մարզի բնակիչների պատմություններից հետո ստիպված են ինչ-որ արձագանք տալ ԱԱՑ-ի հաղորդագրության միջոցով, որն ըստ էության հաստատում է տարածքը դիպամբ հասնելու և Բաքվի անցակետ տեղադրելու հանգամանքը։ Մի քանի մեջբերումները բավական են դրանում համոզվելու համար։ Համաձայն Հայաստանի և Ադրբեջանի միջև նախորդին ձեռք բերված պայմանավորվածությունների, երկու երկրների սահմանապահները մարտի վերջի օրերին վերոյշալ հատվածի երկայնքով պետք է տեղակայվեն սահմանի երկու կողմերում։ Տեղակայման ընթացքում մի հայտ են եկել քարտեզների տարընթերցումներ։ Որոշ տեղերում ադրբեջանական կողմը, չսպասելով նախապես պայմանավորված ճշգրտումներին, սկսել է դիրքավորվել եւ իրականացնել ինժեներական աշխատանքներ։ Հայկական կողմի աշխարհներով 5 այդպիսի կետ կա, որտեղ ադրբեջանական կողմը սահմանից 100-ից 300 մետր ավելի առաջ տեղակայվել։ Այժմ պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ երկու կողմերի քարտեզագիրները ճշտեն իրավիճակը։ Տեղյուղի իրադարձությունները քարտեզագիրների նիկոլական ողորմելի խնդիր չէ։ Պաշտոնական Մոսկվա-Բաքու-Երևան հայկորցան ներդաշնակ փողգործակցությամբ չեզոքացում են Լավրով Միրզյան գործարքի իրագործման առջև կանգնած վերջին խոչընդոտները՝ Իրանի և Եվրամիությունը, Սյունիքի մարզի օտարմամբ։ Հայաստանի վերացման Իսրայել-Ռուսաստան-Թուրքիա տրանսպորտային ծրագիրը, որի առաջնորդ է նշանակվել Նիկոլ Փաշինյանը, արագացվում է։